Մենք անդրադառնում ենք ավագ սերնդի ներկայացուցիչներին հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, վաստակած հանգիստ, աշխատանքային իրավունք։ Հաղորդման շրջանակում մենք ներկայացնում ենք նաև այն անհատներին, որ մեծ վաստակ ունեն, այսօր էլ ապրում են առողջ, ակտիվ կյանքով եւ կարող են օրինակ լինել բոլորիս համար, այնպես որ նոր թափ եւ երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօրվա իմ հյուրը շատ սիրելի մարդ է, Մարո Մուրադյանի անվան ակունք ազգագրական համույթի հիմնադիր անդամ Սարգիս Բաղդասարյանը։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ եկաք եւ այդ պատմության գոհարները, որ կա, վերջին կես դարի կներկայացնեք մեզ։ Պարոն Բաղդասարյան, ձեր եւ ակունքի հանդիպման մասին պատմեք։ Դա 50 տարի առաջ էր։ 50 եւ ավելի տարի, 50 տարի ասենք այդպես, որովհետեւ մենք վերջերս միայն 50-ամյակը տոնեցինք։ Շատ պատահական է եղել ակունքի անդամակցելը։ Ուսանողական տարիներին ընկերական շրջապատ էր ստեղծվել, որտեղ նույնիսկ ավարտելուց հետո մենք հաճախակի հանդիպում էինք սրճարաններում, տներում եւ հետաքրքիր միջոցառումներ էինք անցկացնում։ Դա էր մեր կենցաղն էր, մեր ժամանակն էր եւ այդ ժամանակը մերն էր, մենք վայելում էինք այդ ժամանակը, երիտասարդ տարիներ էին։ Մի օր մեր համալսարանական ընկերներից մեկը, Ղուկասյան Սևակը, մի միջոցառման ժամանակ ասեց. «Սարգիս, դու գիտես, որ Մարոն խումբ է ստեղծել լեզվի ինստիտուտում, դու հրաշալի երգում ես, գնանք թող քեզ լսի»։ Ասացի. «Սևակ ջան, Մարոն իմ գրաբարի դասախոսն է եղել, ես նրանից այնքան եմ քաշում, ամաչում եմ, ոնց գամ Մարոյի մոտ»։ «Ոչինչ, ինչ անենք», ասեց, «գնանք»։ Մեկ-երկու այդպիսի ուրեմն մեր հանդիպումից հետո համարձակություն ունեցա, Սևակի հետ գնացի, Մարոն տեսավ, դե ճանաչում էր, խոսեցինք եւ ասեց. «Դու երգում ես»։ Ասի. «Երբեմն», ասի, «ընկերների շրջապատում երգում եմ»։ Եւ ինչն էր կարեւոր, որ ասեց. «Ինչ կարող ես երգել»։ Մտածեցի, եթե երգել է անհրաժեշտ, ես ուրեմն Ցրոնքի պատերազմի հերոս նահատակ Գուրգենի, Գուրգեն եւ Ռուբեն, Գուրգենի նահատակության վերաբերյալ Իսահակյանի հեղինակությամբ երգ կա, որ իմ հայրը եւ եղբայրս անընդհատ դնդնում էին ճիշտ խոսքերով բան, եւ հետագայում երբ լսում էի, աղավաղված մի տուն այստեղից, մի տուն այնտեղից երգում էին, եւ ես այդ երգը ներկայացրեցի, երգեցի, այն ժամանակ զիլ ձայն ունեի, երգեցի, այդ ասեց, էս նոր բան է, դա նոր չէ, ասի, ընկեր Մուրադյան, ես իրեն դեռ ընկեր Մուրադյանով է կոչում, սա Իսահակյանի խոսքերն են, Իսահակյանի հեղինակությամբ երգ է, իմ հայրը հայերեն երգեր քիչ է երգում, բայց այս երգը տարիներ շարունակ ինքը մրմնջում էր, երգում էր եւ իմ հիշողության մեջ մնացել է։ Եւ այդ մի փորձից հետո, ինչպես իմ հետագայում իմ ընկերներն ասեցին, ոչ ոք այդպես չէր եղել, եկավ ու մտավ, եկա հաստատվեցի, կանոնավոր փորձերին էի գնում, կանոնավոր ուրեմն այդ ժամանակ շատ էր էլի, այն որ պաշարը շատ էր։ Ես էլ ծնվել մեծացել եմ մի միջավայրում, գյուղական մի միջավայրում, որտեղ գյուղի 100% բնակիչները Արևմտյան Հայաստանից գաղթած հայեր էին։ Այդ բառերը, այս եղեռն, բան, դրանք ինձ արդեն շատ վրդովեցնում են։ Մարդիկ, որոնք այդ յաթաղանից պրծած եկել էին եւ ցավը նաև երգով էին արտահայտում։ Ցավը իրենց երգով էին նաև արտահայտում։ Այդ մարդիկ, այդ գյուղը, որտեղ ես մեծացել եմ, իմ առաջի համալսարանը եղել, իմ կյանքի համալսարանը այն ծերունիներն էին, այն մարդիկ, որոնց ինձ համար մինչև հիմա անփոխարինել էին։ Նրանք ուրիշ հոգու տեր մարդիկ, նրանք ուրիշ մտածողություն ունեին։ տառաճանաչ չէին անգամ, բայց այդ իմացությունը, այդ զսպվածությունը, այդ հաղորդման, մարդկանց հետ առնչվելու, շփվելու իրենց այդ հատկանիշը բացառիկ էր։ Ես չեմ պատկերացնում այդպիսի մարդիկ ինչպիսի կան։ Եւ չգիտեմ, դա ճակատագրի բերում էր թե ինչ, ես էլ հենց փոքրից շատ ընկերներ հասկանալի է հասակակից, բայց ես շատ այդպես այդ ծերունների տնկների վրա մեծացա։ Ինչքան հավաքներ կար, իմ հորս հետ գնում էի եւ վայելում էի այդ մարդկանց խոսքն ու զրույցը, այդ գեղեցիկ զրույցը, որոնցից շատ բաներ իմ հիշողության մեջ մնացին, թե ինչպես էին ապրում մարդիկ, ինչ արտահայտչած ձևեր ունեին, ինչպես դրանց հոգուց դուրս եկող այն ծուխը, այն արտահայտության ձևը իմ մնացել է։ Գիտեք ինչ հիշեցի Թումանյանի կանաչ վիթխարի ինկուզենու տակ։ Ձեր նկարագրությունից միանշանակ այդ պատկերներն եկան աչքից։ Պատկերացրեք, այդ հսկա երևույթ էր եւ դրանցից կյանքից դե բնական է, մահը բոլորին է։ Դրանցից ով որ կյանքից հեռանում էր, ինձ համար դա ամենամեծ ցավն ու վիշտն էր, ամենամեծ ցավն ու վիշտը։ Ես շատ դժվարություն էի բաժանվում դրանցից։ Պարոն Բաղդասարյան, դուք ասացիք ձեր խոսքում, որ ձեր հայրը եւ եղբայրը երգում էին։ Այսինքն ձեր գենում երաժշտությունը ընկալել, երաժշտությունը փոխանցել կար։ Սասունի Արտգունգ գյուղից է, Արտգունգ։ Սասունում հայերը քրդախոս են եղել, Մուշի կողմերում թուրքերենի թրքախոս են։ Իմ հայրը հիմնականում քրդական երգեր էր երգում, որովհետև իր միջավայրը դա է եղել, քրդական երգեր, բայց այդ երաժշտական ունակությունը այնքան մեծ էր, որ հայերեն, երբ որ լսում էր հայերեն երգեր, առանց գրաճանաչությամբ կարողանում էր մտաբերել, մտաբերում էր, հիշողության մտաբերում էր։ Եւ այդպես երբ որ երգում էր, իհարկե հայերեն երգեր քիչ էր երգում, իսկ երբ որ հարսանիքներ, խնջույքներ էին լինում, բան, ծերերը, մեր բիձեկը պարտադրում էին իմ հորը անպայման երգի Բերիվանուն է, երգի Զմբիլ Ֆրոշ երգի եւ կարծես մինչեւ առավոտ դե երեխաներ, ջահելները պարատուն էին գնում, երկու պարի սեղանին մնում էին այն մարդիկ, որ ասում են գյուղի տերերը, մեծերը, եւ պարտադրում էին իմ հորը, խնդրում են, ամեն մեկը իր պատվերն ուներ, թե որ երգը պետք է երգի։ Եւ գարնանային աշխատանքների ժամանակ մարդիկ կային, որ լուծք ունեին, եզներ ունեին, արոր ունեին, բան, որպեսզի գային իմ հոր արտը, տնամերձը վարելու, սիրով գալիս էին մենակ այն բանի համար, որ իմ հայրը պետք է իրենց համար երգեր։ Եվ յուրատեսակ արհեստի էր վերածվել։ Այդպես է մնա։ Իմ հորից է անցել, իմ հորից ես շատ բան եմ ժառանգել, որովհետև բացառիկ է, եւ այդքան զսպվածություն, այդքան ժլատ խոսքերի մեջ այդքան իմաստ, այդպիսի ապրելակերպ, նրա ախ ու վախը, երբ որ մենք պառկում էինք, մի կողմի մահճակալին ես էի պառկած, մյուս կողմին ինք, եւ դեռ լույսը չհանգեցած կամ ինձ ասում էր՝ «Քնել ես», ասում էի՝ «Չէ, աղայ հայր, լսում եմ», եւ պատմում էր, խոսում էր, պատմում էր, ես լսում էի։ Հուզվեցիք։ Գիտեք, մարդիկ հետ են գնում։ Հուզվում էի, հետո ասում էր՝ «Նա, դե քնի, դե քնի, հերիք է, դե քնի»։ Այս նենց բան է, որ Բոլորն են հետ գնում։ Միս ու արյուն է, դա ձուլվել է, իմ մեջ ձուլվել է, ես չեմ կարող դա հեռացնել ինձանից, չեմ կարող, դա իմ կյանքն է։ Դա իմ արյունն է, իմ էությունը, ես դրա մեջ եմ տեսնում, այդպես է, դա անկրկնելի երևույթ է։ Հիմա էլ կան շատ սիրով ամուսիններ, հիմա էլ կան շատ սիրով սիրող ծնողներ կան, ով իր թոռանը չի սիրում, ով իր երեխային չի սիրում, բայց այդ ժամանակ տարբերվում էր, այդ ժամանակ դա ուրիշ էր, ուրիշ, այդ ես սիրահարված եմ այդ ծերունիներին։ Երբ որ ես բանակից արձակուրդ եկա, մոտ 85 տարեկան հասակում Բաղդո էինք ասում, Բաղդասար, առաջի մարդը, որ իմ հետ ընկերություն էր անում, այդ ծերերի հետ ես ընկերություն էի, առաջի մարդը, որ եկավ մեր տուն, մտավ, ինձ ողջագուրվեց, հորս շնորհավորեց, որ եկել եմ, Ապո Բղդոն էր։ Ես այդպես եմ հասկացել մարդկանց։ Հիմա դուք նոր սերնդի համար, ում համար եք դուք այդ Ապո Բղդոն, դու ձեզ գոհացնում է, դուք հիմա գոհ եք երիտասարդները որքանով են գնում ազգայինի ետևից, ակունքի նոր սերունդը, միջին սերունդը։ Իմ այդպես ես հիմա նստած էի, սպասում էի, եկան երաժիշտներ, բան, եկան բոլորը, հոպո ջան, բան, ես այնքան ուրախ եմ, որ Հոպո են ասում ձեզ։ Հա, շատերն են ճանաչում դրսում եւ գիտեմ բոլոր խմբերի հետ, բոլոր խմբերի հետ, բոլոր խմբի անդամների հետ առնչվում եմ, բոլորից գոհ եմ, բոլորին ոգևորում եմ, բոլորին գովում եմ, իրենց ելույթներին մասնակցում եմ, ոչ մի անգամ որևէ մեկին այսպես ասած դիտողություն էլ չեմ արել, խրախուսում եմ ընդամենը, ասում եմ, սա է, ճանապարհը սա է, անցեք, այդ ճանապարհով անցեք։ Ժամանակակից մանկավարժության մեթոդներից հենց խրախուսանքն է, որ դուք կիրառել եք։ Ճիշտ ուղու վրա եք, ասում եմ, բանը, Սասնա Ծռեր խումբը հրավիրել էր ինձ իրենց համերգին, գնացել էի, ընտանիքով գնացել էինք։ Ինչ խրախուսական խոսքեր, ինչքան պետք է ասեցի, ոգևորվեցի, ոգևորեցի իրենց էլ, ոգևորվեցի, որովհետև չեմ կարող, մարդիկ կան ասում են, երբ որ ասում ես, ես ասում են, Սասնա Ծռերի անունը չտաք, այդ արդեն ինձ համար մեծ վիրավորանք է։ Ինչի՞, ինչ է եղել։ Դու քոնն ասա, թող իրենք ասեն, ամրացնենք։ Ես այդպես եմ հասկանում։ Երբեք վարքաբեկող ներողություն կամ վարքաբեկող խոսք ասեմ կամ քննադատական խոսք չեմ ասում։ Հայ հային չասի, չէ, միավորված լինենք։ Հա, հա, պետք է միավորված։ Եվ ուրեմն այն ինչ որ ստեղծվում է, արժեքավորը դարերի համար է, ժամանակների համար է։ Դրա համար ես այ էս, որ ասում եմ, այդ Գուրգենի նահատակության երգը, որ երգում եմ, Իսահակյանը գրել է դա դարերի համար։ Դա ժամանակ չի ճանաչում։ Ես հիմա կուզեք հենց այդ երգը։ Հա։ Հենց հիմա երգեմ, հա։ Հա, ինչ չի երգեք որ։ Ես էլ իմանամ, օրինակ ինձ անծանոթ է։ Գլգլալ են ջուրն իջնում մշուշ սարերեն, գլգլալ են ջուրն իջնում մշուշ սարերեն, Ծիտեռները ծիվ ծիվ եկան, գարնան գալը երգել են։ Ծիտեռները ծիվ ծիվ եկան, գարնան գալը երգել են։ Գարուն չկա հայի համար, ծաղիկ ծիծեռ մեզ պետք չեն։ Գարուն չկա հայի համար, ծաղիկ ծիծեռ մեզ պետք չեն։ Գերեզմանս հողին հավսար, թող փուշ բուսն իմ վրեն։ Գերեզմանս հողին հավսար, թող փուշ բուսն իմ վրեն։ Հիմա մինչև վերջ որ ասեմ։ Բայց շատ տխուր է։ Գնա ծիծեռ, թող ինձ մենակ, վիշտը սրտիս հողի տակ։ Գնա ծիծեռ, թող ինձ մենակ, վիշտը սրտիս հողին տակ։ ու պատվիրե ընկերներուն, որ չմոռնան հիշատակ, ու պատվիրե ընկերներուն, որ չմոռնան հիշատակ։ Այս վերջի բառերը եղբայրս էր շատ միանում, շատ էր սիրում։ Պատկերացնում եք, Իսահակյանը այդքան խորն էր ապրել էր, հիմա կհամեմատեմ ինչ-որ, բայց երբ տեսնես թշնամու դեմ հայ ժողովուրդ ծառի պես, բայց երբ տեսնես թշնամու դեմ հայ ժողովուրդ ծառի պես, զենքը ձեռին հպարտ կանգնած հայեր լեռներ իրար պես, զենքը ձեռին հպարտ կայնած հայեր լեռներ իրար պես։ Ախ, այն օրը արի տվա, գարնան գալը նոր կանչե, ախ, այն օրը արի տվա, գարնան գալը նոր կանչե, հայոց գարնան, որ բյուր արև սիրտս խորեն ղողանջե, հայոց գարնան, որ բյուր արև սիրտս խորեն ղողանջե։ Հրաշալի է։ Կարևորը իմաստը վերջում պոզիտիվ էր գոնե։ Մարդիկ գնահատել են, տեսեք, Ցրոնքի կռվում նահատակվել է Գուրգենը, Իսահակյանի նման մեծությունը ինչ է ձոնել իր վրա։ Եվ պատկերացրեք հույսը, հավատը, որ երբ տեսնես, որ հայերը կողք կողքի կանգնած են, այո, սիրտս կղողանջի, իհարկե։ Այսօրվա հերոսներին մենք այդքան պատերազմներ ունեցանք, այդքան նահատակներ ունեցանք, այդքան բոլորին տարեք մտցրել են բանտերն ու հանձնել են թուրքին, հանձնել են ադրբեջանցուն, նրանց դատաստան, նրանց հետ դատաստան։ Բա ուր է այդ ճշմարտությունը, ուր է, չէ՞ որ այդ մեր գեներալների, մեր զորավարների մեջ այնքան հայրենիքի նվիրվածներ կան, ինչպիսի տխրանքներ են գործել, եւ այսօր դրանց թուրք այսօր պահանջում են այս իրականությունից, ոնց գոհ մնալ։ Հարմարվելու չի, ոչ մեկս էլ գոհ չենք։ Ձեզ ի՞նչն է անհանգստացնում, արդեն ասեցիք, իսկ առողջականը, տարիքը ինչպես եք զգում։ Ես անբնական վթարի ենթարկվեցի 17 թվականին, ոտքերի կոտրվածքներ ունեմ եւ այդ ցավերի ազդեցության տակ էլ շաքար ձեռք բերեցի։ Այդ թե չէ Չեք պարում, բայց երգում եք։ Երգում եմ, հա, չէ։ Բայց պարից հրաժարվեցիք։ Պարելու արդեն այդքան ունակ չեմ, երբեմն ուզում եմ տրտզամ ժողովրդի հետ։ Դա ինչ լավ բառ ասացիք, տրտզամ, այսինքն հետները պարեմ։ Երաժշտությունը կյանք է, երաժշտությունը երկարակեցություն է տալիս։ Երաժշտությունը ամեն թերին լրացնող մի երևույթ է կյանքում։ Ինչքան դժվարություններ ուզենաս հաղթահարել երաժշտությամբ։ Եվ երաժշտությունը այսպես պատկերացրեք, այդ որ պատմեցի, թե ինչպես եղավ, որ Մարոյին նորից հանդիպեցի եւ ինչպես ընդգրկվեցի այդ խմբում։ Այդ մի 3-4 տարի դեռ չէինք աշխատել, ինձ հրավիրեցին Գորանի ֆիլմի նկարահանություններին։ Ես դա համարում եմ նվաճում, նվաճում է դա։ Եւ այսօրվա դրությամբ ափսոս, որ իմ ընկերները, որոնց հետ ես ուզում էի այսպես կլոր սեղան ստեղծեի, ժամանակից շուտ հեռացան կյանքից։ Վերջինը Զավեն Թագակչյանն էր, որի հետ ես հանդիպում էի, նա էլ մահացավ։ Հովիկը Ընկերների կորուստը նեղում է շատ, տխրեցնում է ձեզ։ Ընկերների կորուստը նեղում, տխրեցնում է ձեզ։ Շատ, շատ մեծ, մեծ այսպես հետք է թողնում իմ հոգու վրա, որովհետև ես շուտ եմ ընտելանում, շուտ եմ մարդկանց ճանաչում, շուտ եմ ընդունում հոգու, սրտով ինձ մոտ եմ ընդունում եւ նրանց կորուստը շատ ծանր եմ ընդունում։ Համալսան շատ լավ օրեր եղել են, շատ լավ հիշողություններ ունեք, շատ հետաքրքիր մարդկանց մասին։ Մեզ հետ էլ գզրոցները բացեք, որոշ պատմություններ պատմեք հետաքրքիր։ Ես քիչ առաջ ասեցի, իմ համար մտավորականի, եթե այդ բառի ճիշտ իմաստը մարդիկ ընկալում են, մտավորականի իսկական այսպես արժանի կերպար ես համարում եմ Արմեն Հովհաննիսյանին, ռադիոյի երաժշտական բաժնի խմբագիրներ, որ մեզ հետ ինքը ֆեդերատիվ Գերմանիայում էր։ Եւ նրա հետ այստեղ Հայաստանում շփվելով եւ ճանապարհին, ավելի շատ մարդիկ ճանապարհին են իրար ճանաչում, գնահատում։ Դա պարզապես երկնային էր, էլի, այդ մարդուն ես ուրիշ կերպ եմ հարգում, ուրիշ կերպ եմ ընդունել նրան։ Իսկ Լուսինե Զաքարյանի ու Խորեն Պալյանի մասին դուք ասացիք, որ մտերիմ եք եղել։ Իմ ճակատագրի բերումով է եղել, դե Խորենը երբ որ Ճեմարանից եկավ, ավագ տարիներում համալսարանի բանասիրության ֆակուլտետ ընդունվեց, մեր կուրսեցին էր Խորենը։ Եւ շատ մտերիմ էինք մենք, շատ մտերիմ էինք եւ Մոսկվա էինք գնացել կուրսով։ Մոսկվայում ուրեմն մենք օրեր էինք անցկացնում, ծանոթանում էինք մշակութային արժեքների եւ այլ եւ այլն, կյանքին եւ այլ, այդպես էր ուրեմն այդ կոչվում էր պրակտիկա իբրև, բայց Մկրյանն ասում էր, մեր դեկանն էր շատ երջանկահիշատակ Մկրյանը, ասում էր, ուղարկում են, որ մարդիկ շփվեն մայրաքաղաքի կյանքին, բան եւ այլն։ Ուրեմն մենք Մոսկվայում էինք, Լուսինեն պետք է Լեհաստանից, հյուրախաղերից գար, մենք պետք է դիմավորեինք։ Հոդվածներ կա, իմ ընկերը Արամ Ալեքսանյանը հոդվածներ է գրել այդ մասին։ Ուրեմն ամերիկացի մեծ փիլիսոփա, նկարիչ եւ մեծ մտավորական Ռոքուել Քենթ, լսած կլինեք։ Ռոքուել Քենթը Հայաստան էր եկել, Հայաստանում ուզեցել է, որ անպայման Լուսինեին լսի, Լուսինեն Հայաստանում չէ։ Ինքը Մոսկվայում էր տիկնոջ հետ, Լուսինեն այդտեղ է, կազմակերպել էին, դե այնտեղ այդ պետական այրերի համար դժվար չէ կոնսերվատորիայի բանի միջոցով, որ այդ հանդիպումը կազմակերպեն, որ Քենթը հանդիպի Լուսինեին։ Փոքր խմբով մենք դե Լուսինեն, Խորենը, Արամը Ալեքսանյան, իմ ընկեր, կոնսերվատորիայի մի լսարանում կազմակերպեցին այդ հանդիպումը։ Մենք ներկայ էինք, Ռոքուել Քենթն էլ Հայաստանից մի փոքր այսպես խաչքարի կտոր էր հիշատակ վերցնել Հայաստանից, որ պետք է տային ցուցադրի։ Երբ որ ինչ որ Ալեքսանդրովսկի, թե ինչ այդ պրոֆեսորը, որ ուղեկցում էր Ռոքուել Քենթին, դրա միջոցով Լուսինեն երբ որ սկսեց երգել, այդ լսարանն էլ էր քարացել։ Ինչ երևույթ էր, չեք պատկերացնում, թե ինչպես էր ունկնդրում Ռոքուել Քենթը տիկնոջ հետ, բան եւ այլն։ Եւ այդ միջոցառումը, այդ թարգմանչուհին ավելի նրա այդ հուզական աշխարհը ավելին էր, քան իմը, որ ես փղձկում եմ եւ այլն։ Ինչպես էր պատմում, ինչպես էր լալիս, ինչպես խոսում եւ այդպես այդ հանդիպումը կազմակերպեց, հոդվածներ եղան։ Իսկ ընկերական շփումներում, այդ հարազատական միջավայրում ինչպիսին էին։ Օ, Խորենի հումորը, Խորենին ուրիշները կարող է դե դասախոսում էր, դե ինքը, բայց մեր հետ ինքը մեր ամենակատակասեր ընկերն էր, մեր ամենակատակասեր ընկերը։ Ես հիմա, որ ինձ թույլ տամ ասել, որ երբ որ բնակարան էին ստացել իրենք, երեքով գնացինք, որ պետք է մտնեն։ Հիմա Լուսինեն ասում, Խորեն ասում է, բանալին տուր Սարգսին, թող բացի։ Խորեն, բանալին տուր Սարգսին, թող բացի։ Ի վերջո տվեցին բանալին ինձ, որ ես այդ դուռը բացեմ, որ իրենք սենյակ մտնեն։ Ուրախությունը ձեզ հետ կիսել են։ Հա, եւ ուրախությունն էլ ինչպիսի, ափսոս որ կարճ տևեց էլի, նրանք ինձ համար վաղամեռիկ են, ինչ լուսեիկան չէր, Խորեն էլ շուտ հեռացավ կյանքից։ Ինչի կարիք ունի այսօր մեր երկրում վաստակ ունեցող տարիքով մարդը, վաստակաշատ մարդը, ամենաշատ ինչ է հարկավոր։ Ժամանակ է պետք։ Ժամանակը մտել է, ժամանակը չի հերիքում, օրինակ ինձ ես հիմա ժամանակը նույն է ժամանակը, ես գիտեմ, որ որ այստեղ արեգակը ծագում է, այնտեղ պետք է մայր մտնի եւ այլն, նույն է, բայց ժամանակը չի հերիքում։ Հետո մարդկանց զբաղվածությունը, մարդիկ երբեմն շատ են իրենց թույլ տալիս զբաղվել, այն ինչ են ասում, որովայնային Փող աշխատելով։ հաճույքներով։ Հետո դժվարացել է ժողովրդի վիճակը, դժվարացել է։ Պետք է ժողովրդին, մեր ժողովրդի մեջ այնպիսի դիրք կա, այնպիսի ընդունակություն կա, որ պետք է պայմաններ ստեղծեն այդ բոլորը վերհանելու համար։ Հոգուսով է եկել, ոգուսով է եկել։ Հա, հոգուսով եւ հա, այդ անպայման ճիշտ է եւ ես որ դուք կզգաք հոգուսով, կզգաք դա ճիշտ արտահայտություն է, հոգուսով է։ Եւ երիտասարդների հետ, ասենք, մտերիմ, որ խոսում ես, դժգոհում են, չգիտես ինչից, չբավարարելուց, բայց ուղղակի պետք է մի տեսակ շուռ գա, պետք է Մոտեցումը փոխել։ Պետք է մարդիկ իմանան իրենց, պետք է շատ պոեզիա, մեծերին կարդան, իմանան։ Սայան ասում է, հոգուդ հետ զրույց արա մի քիչ դու քնելուց առաջ։ Երկնքի հոնքին նայիր աղունդ ֆռելուց առաջ, մի քիչ դու քեզ ծառը զգա կացինդ սրելուց առաջ, քուչակի սիրտ ունեցիր հայրեններ գրելուց առաջ, դա եմ ուզում, դա մարդիկ մեղք են, շատ մեղք են մարդիկ, իսկապես մեղք են, որովհետև հիմա ամեն մեկը կպել են այդ հեռախոսներից, բայց կարդալը մեծ արվեստ է, կարդալուց մեծ արվեստ չկա, կարդալը պոեզիա, դրանից մեծ արվեստ գոյություն չունի, հիմա չկա, մարդիկ, ես նայում եմ դպրոցական գրքերը, Ռաֆու, ասենք, Սամվելը մնացել է այսքան, չգիտես դա Սամվել է, Վարդանանքը Դեմիրճյանի այսքան, ինչ են անում, բա երբ պետք է Կպել են հեռախոսներին, արդեն ասացիք։ Ախր, հա, մեկ էլ տեսար մի բանի ժամանակ թեփ, թեփ, թեփ սեղմում են, իմանան, հետո դա չի, ուղեղի զոր տուր, ուղեղի զոր։ Շատ ճիշտ բան եք ասում։ Շնորհակալ եմ, որ եկաք, հետաքրքիր է, ժամանակը կարճ է, բայց շնորհակալ եմ, որ կիսվեցիք ձեր խոհերով, ձեր անցած ճանապարհով։ Մտածում էի, որ պետք է խոսեի ակնկի հետագա եւ այլ եւ այլն, բայց էդ էլ ասեք, անպայման, ինձ հետ հետաքրքիր է, երիտասարդները, ակունքի այսօրվա սերունդը, միջին ու գալիք, արդյոք նույնքան խանդավառ է, ոնց որ դուք էիք, երբ որ սկսում էիք։ Բանը նրանում է, որ կան խմբեր, որ դառնում են մի 40 հոգի, 30-40 հոգի, մերը ակունքը թիվը 18-ից չի անցնում։ Կան, երիտասարդներ կան, շնորհալի երիտասարդներ կան, կոնսերվատորիա ավարտ մարդիկ գալիս են։ Բայց պիտի նաև գաղափարական լինեն։ Գաղափարականի հարցում այդ այնքան ծանր հարց չէ, գաղափար գոյություն չունի։ Արժեքներ, արժեքներ։ Արժեքները շատ են, արժեքները շատ են։ Հիմա ակունքը մեծ գործ է անում, որովհետև մեր ղեկավարը շատ հայտնի անձնավորություն է, ակունքի ղեկավարը Արթուրը Շահնազարյան, կոմիտասագետ, իմացությունը նրա կատարյալ է եւ նվիրված անձնավորություն է ու ամեն ինչ անում է անթերի, ինքը իմ համար չափանիշ է այդ հարցում։ Ինչ կարևոր է, որ դուք որպես համահիմնադիր, որպես հիմնադիր անդամ այսօր գոհ եք, գիտեք, որ հուսալի ձեռքերում է։ Մարոյի մասին, որ ես խոսեմ, պետք է ժամեր լինի։ Ես չեմ հասկանում այդպիսի մարդ, այդպիսի մարդ, որ այդքան կարճ ժամանակում այդքան բան սովորեց եւ մի տեսակ ես մի անգամ արտահայտվել եմ, էլի եմ ուզում ասել, Մարոն, որ կյանքից այդքան վաղ հեռացավ, կարծում եմ, թե ինչպես ճակատագիրն է, ասենք, Դուրյանի նման, Մեծարենցի նման մեծությունները այդքան արժեք են թողնում եւ թվում է, թե ինձ թվում է, թե Աստծու մատը խառն է, որ գիտի, որ դրանց կյանքը այսքան է, ես թույլ տամ դրանք անեն այնքան, ինչքան որ հնարավոր է։ Եւ Մարոն այդպիսին էր։ Մարոյի խստապահանջությունը, Մարոյի իմացությունը եւ այն ինչ որ արեց, դա սերունդների համար է, ձեր արած իսկապես սերունդների համար է։ Հա, հիմա նույնը անում է նաև Արթուրը Շահնազարյան։ Այ ինքը էպոս պետք է բեմադրի, միայն որ ծանոթանաք, միայն թե ինչպես է ինքը դա կազմակերպում, հրաշք է, հրաշք երևույթ է։ Դա էլ իմիջիայլոց մեր էպոսը ինձ համար, թող ինձ ներեն մարդիկ, աստվածաշնչային արժեք ունի։ Էպոսը, էպոսով պետք է տարվեն, էպոսով պետք է, չգիտեմ, նույնիսկ ես մինչև հիմա այսքան մեծացել եմ, չեմ տեսել, որ ասենք մի արժեքավոր, ասենք, տեսեք, պարսիկները մի հատ նկարահանեցին, չէ, կինո, արժեքավոր, բոլորը նայում են, Սասունցի Դավթի մասին մի հատ այդ մանկական բան ստեղծեցին, խորհրդային տարիներին, հա, երջանկահիշատակ Վարդանյան բան, այդ մեր ծանրորդը, բայց դա էպոս չէ, էլի, դա չէ էպոս։ Էպոսը ուրիշ խորություն ունի, ուրիշ արժեք է, ուրիշ արժեք է էպոսը։ Պետք է տող առ տող կարդան, տող առ տող, եթե չեն հասցնում, գոնե թող Թումանյանի եւ Իսահակյանի մշակումները կարդան։ Եթե չէ, էպոսը պետք է կարդաս, պետք է, ինձ համար շատ արժեքավոր է նաև, երբ որ բարբառային այդ արտահայտչած ձևերն են պահպանվում, բարբառը հրաշք է։ Լեզվի գանձն է։ Լեզվի գանձերն են բարբառները։ Այդպես պետք է լինի, թե չէ մնացածը ունայն է։ Շնորհակալ եմ այս ոգեղեն զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ, առողջություն։ Շատ լավ ստացվեց։ Դուք տարիքի մասին մենակ հարցը չասեցիք։ Տարիքը ո՞նց եք զգում ձեզ։ Դուք ոգով երիտասարդ եք, թե ֆիզիկականը խեղճացրել է։ Ես չեմ զգում, որ ես այս տարիքին եմ։ Քանի տարեկան եք։ Քանի տարեկան եք։ 86 տարեկան եմ, 7-ի մեջ եմ մտել ես արդեն։ Ես չեմ զգում այդ բոլորը։ Ես ինձ ոնց որ չի բավարարում։ 40, 20, քանի տարեկան եք զգում։ Քանի տարեկան եք զգում։ 40, 20։ Չէ, ոչ էլ, ես ինչքան կամ այդպես, բայց ոգին պահպանել է պետք, ոգին։ Ափսոսում եմ, որ այսպես ֆիզիկապես ես հող ու ջրի մարդ եմ, այգի եմ ստեղծել, ծառ ու ճղի սիրահարված եմ բանի, բայց հիմա տղաս է անում մի քիչ դժգոհելով բան, ես հնարավորություն ունենայի իմ ծառերի հետ նորից զրուցեի։ Հայացքով եք ուղեկցում, ոչինչ։ Հա։ Առողջ եղեք, շնորհակալ եմ շատ, որ եկաք ու այս զրույցն ունեցանք։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի amradio.am կայքում, դիտեք հաղորդումը։ Բաժանորդագրվեք Երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին։ Ձեզ հուզող հարցերի մասին մեզ գրեք Instagram-ում, TikTok-ում, Facebook-ում։ Մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։